Շնորհակալություն, ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, պարոն Նազարյան, ես պատասխանեմ Ալավերդիում տեղի ունեցողի մասին հարցին, ու նաև պարոն Մանուկյանին, ով դուրս եկավ այստեղից, Ալավերդիում ի՞նչ է տեղի ունենում, Ալավերդիում ավականու մեծամասնությունը, 27 անդամներից 14-ը, նախաձեռնել է միստ համայնքապետին անվստահություն հայտնելու համար, ի՞նչ է տեղի ունեցել դրանից հետո, համայնքապետը լկտի խուլիգանական ձևով, նախ փակել են համայնքապետարանի դուռը, հետո փակել են նիստերի դահլիճի դուռը, փորձելով թույլ չտալ, որպեսզի նիստը կայանա առհասարակ, ստիպված են եղել դիմել, եթե չեմ սխալվում, այն ծառայությանը, որպեսզի դուռը բացվի, եթե չեմ սխալվում, էլի պարոն Նազարյան, փրկար ծառայության, այո, որպեսզի դուռը բացվի, հետո նիստը գումարվել է, օրենքի տարին համապատասխան նիստը ընդանում էր, ավականիները քվյարկում էին արդեն, քվյաթերթիկները գցում էին քվյախուցը, քվյատուփը կներեք, ու մեկ էլ ապրելու երկիր ուսակության նախագահ, ով ավականու անդամ չի հանդիսանում, մտել է դահլիճը շուռա տվել քվյատուփի պարունակությունը։ Հիմա այստեղ ոստիկանությունը ինչ-որ գործողություն պիտի կատարի, թե չպիտի կատարի, երբ որ ասում ենք տիմ, այդ տիմը նախ և առաջ ավականինը, նախ և առաջ ավականինը, ավականու մեծամասնությունը հարցով նիստա գումարել, նիստը կատարում է, քվյարկությունը իրականացնում, մարդիկ մտել են խուլիգանական պահելաձևով, սպառնալիքներով, հայհոյանքներով, շուռ են տվել քվյատուփը, ոստիկանությունը կատարել է իր պարտականությունները, ուրիշ բան, որ մարդիկ մտածում են, թե կարելի է այդպես ինչ-որ հարց լուծել, քվյատուփ շուռ տալով կարելի է անտեսել ավականու մեծամասնության ձայնը, 27 ավականուց 14-ը, էլ չեմ ասում, որ սրանից մի երկու ամիս առաջ էլ իրենց խմբակցության հենց 9 հոգի էր նախաձեռնել այդ նույն մարդուն անվստահություն հայտնելու հարցը, այսպիսով իրեն անվստահություն հայտնող ավականիների թիվը 27-ի մեջ դարձնելով 23 փաստացի, այսինքն մի համայնքապետ, ով փաստացի ունի իր ավականիում ընդամենը 4 ավականու անդամ, այդ թվում և ինքը, որ իրեն անվստահություն չի հայտնում, ուզում է կարճաց մնա աթոռին։ Ավարտեք։ Շնորհակալություն։ Վլադիմիր Վարդանյան, համեցեք։